Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչ կցանկանայիք Հայաստանում փոխել։ Ամեն ինչ։ Իշխանությունները, կառավարություն։ Հայաստանում այնքան բան կարելի է փոխել, որ չգիտես կոնկրետ ինչը նշես։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Առանձնապես ոչ մի բան չէի փոխի։ Լավ գնում է իր ուղղությամբ։ Ժողովրդավարությունը ավելի զարգանա։ Հայաստանում առաջինը կցանկանայի էս կառավարությունը վերանար, մի խելքը գլխին մարդ գար, քիչ հայեր կան խելքով, որ չեն թողում գան տեղավորվեն, աշխատեն։ Էս սրիկաներից ինչ ես պահանջում։ Ասա տեսնամ։ Սաղ թանկացրել են, ոչ աշխատավարձ, ոչ թոշակ, ոչ բան։ Դե ժողովուրդը մեղք չէ։ Հələ մի հատ նայ, մի կապ սողը 250 դրամ, համեմը 250, որ 100 ա եղել։ Սաղ թանկացել են։ Կարագը 5200 դրամ։ Բա մենք ինչ ա, միշտ պիտի են բանկից ուտեն։ Ես այդ կարագից դրանից չեմ առնում բանկում։ Առնում եմ, որը որ լավն ա։ Բայց ես առնում եմ, մյուսն էլ չի կարողանում առնել։ Ինչ ցանկանամ։ Ցանկանում եմ մի հատ խելքը գլխին մարդ գա կառավարի մեր երկիրը, չքանդվի։ Էս սրիկան քանդած գնում ա, սաղ ծախեց։ 70 սրիկան 3 միլիոնին մատների վրա խաղացնում են։ Բա կարելի ա։ Դե հիմա ամեն ինչ կփոխեմ։ Դե ասենք, դե ինչ ասեմ, հիմա ճանապարհները, որ բանը վատ վիճակում, հետո ցույց են տալի տարբեր շրջաներում ջրերը ոնց են ասում։ Դե հա, էլի ասենք բանը ոնց են ասում է, կոյուղի, հա, որ փոխվի ամեն ինչ, տրանսպորտը որ դառնա էլի 100 դրամ։ Կցանկանայինք փոխել ընդհանրապես ապրելակերպը, մարդկանց թշնամի իրար վերաբերվելը չի կարելի, ներսից իրար պառակտում ենք, իրար ուտում, հնարավոր չի, համախմբում կուզեի։ Զարգացնել տնտեսությունը։ Ինչ, որ մարդիկ իրար հարգեին ու սիրեին, ու իրար մասին վատ բաներ չասեին։ Ամենաշատը դա։ Հայաստանում ամեն ինչ ոտից գլուխ փոխելու է, ինչ ասեմ։ Ես կասեի ազգային ժողովում հիմնականում փոխեին այդ ընդդիմադիր կուսակցությանը, որովհետև դարձրել են մանկապարտեզ, երբ ուզենան գան, երբ ուզենան չգան։ Ուղղակի մեր հարկերի հաշվին իրանք վճարվում են, բայց աշխատանքի չեն ներկայանում։ Այսինքն, խնդիրը ինչումն է։ Այ ազգային ժողովը ամբողջովին լուծարել։ Դե դեպի լավը կուզեմ ամեն ինչը փոխվի։ Բայց դե սենց էլ որ մնա, էլի գոհ ենք, դժգոհ չենք, եթե էսպես մնա։ Ամեն ինչ։ Մարդկային հոգեբանությունը, մարդկային խիղճը, հավատքը, ամենակարևորը մեր ազգի առաջային, այն ինչ որ առաջնային եղել է, վերականգնվի։ Կառավարությանը, որ կարգին մարդ գա եւ ժողովրդի մասին էլ մտածի ու Հայաստանի եւ Արցախի, Արցախը պիտի վերադարձնենք։ Փոխել, որ սրանք գնան էլի։